Առաջին անգամ անգլերեն լատինատարտարերը այս գրքում են օգտագործված։ Թումանյանական տարվա նվերներից մեկն է։ Բանաստեղծի ծննդյան օրը համացանցում կհայտնվի նրա տառատեսակը։ Թանգարանի տնօրենի պաշտոնակատարը նոր գիրքն է ցույց տալիս։ Շքեղաս հրատարակությունը, օրինակ, Թումանյանի երկերի առաջին հատորն է։ Երկրորդը պատրաստ կլինի մեկ շաբաթից, տպարանում է երրորդը։ Արդեն վաղուց, արդեն 10 տարի է մարդիկ այսպես վայելում են Թումանյանի խաղերը, 150-ամյակի ծննդյան որպես նվեր, մեզ բոլորիս, մենք արխիվում ունենք ևս պահպանված մեկ խաղ, աստղերի խաղը, որը ցավոք ամբողջական չէ, բայց մասնագետների օգնությամբ հնարավոր է վերականգնել։ Տարվա ընթացքում կուսումնասիրվի ու կհրատարակվի բանաստեղծի ընտանիքի անդամների արխիվը, կթարգմանվեն նրա գրքերը։ Փորձում ենք այնպես անել, որպեսզի գրքերը հրատարակվեն դրսում, դրսի հրատարակչություններում մեզ հաջողվեց գերմաներենի պարագայում դա ապահովել։ Տարին ՅՈՒՆԵՍԿՕ-ի օրացույցում է, միջոցառումներ կլինեն Հայաստանում ու Սփյուռքում։ Բանաստեղծի ծննդյան օրը թանգարանում մեծ միջոցառում կանցկացվի։ Այս տարի Երևանում, Թբիլիսիում ու Մոսկվայում կկազմակերպվեն ֆեշըն ցուցադրություններ։ Կենտրոնում կլինի Թումանյանի ընտանիքը, նրանց հակուկապը, որովհետև եթե հետհայացք ես ձգում շատ բաներ նրանց հագուստների դետալներից այսօր նորաձևության տրենդային կետերում են։ Թումանյանական տարում պատրաստ կլինի նաև երկու դեանիմացիոն մուլտֆիլմը։ Այն ամենաբարդ ու դժվար բաների մասին երեխաներին կպատմի թումանյանական լեզվով, պարզ ու հասկանալի։ Արփի Մուրադյան, Ալբերտ Գալստյան, ԺԱՄ լրատվական։